հարգելի գործընկերներ, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել 2025 թվականին կատարված իրապես մեծածավալ աշխատանքի համար։ Պետք է ուրախությամբ նշեմ, որ նախորդ տարվա մեր ունեցած ձեռքբերումները, թե դատարան ուղարկված վարույթների, թե հանցագործության պատճառված գույքային վնասի վերականգնման ուղղությամբ կատարված աշխատանքների եւ թե օպերատիվ հետախուզական գործունեության արդյունքում բազմաթիվ, այդ թվում նաեւ բարդ եւ հանրային հնչեղություն ստացած դեպքերի բացահայտման առումով վկայում են, որ մենք կոռուպցիայի դեմ պայքարում ունենք որոշակի հաջողություններ, սակայն առկա մարտահրավերների պայմաններում դիտարկելիս այդ արդյունքները կարելի է գնահատել բավարար, բայց ոչ լավ։ Ակնհայտ է, որ մենք կոռուպցիայի դեմ պայքարի գործընթացում ունենք մի շարք խնդիրներ, որոնք պահանջում են նպատակային եւ շարունակական լուծումներ։ Առկա խնդիրների հաղթահարման եւ 2026 թվականին նախորդ տարվա ցուցանիշները գերազանցելու տրամաբանությամբ ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել մի շարք հանգամանքների վրա, որոնք իմ համար առաջնային են եւ ուղղված են Հակակոռուպցիոն կոմիտեի առջեւ ծառացած խնդիրների լուծմանը եւ ըստ էության նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետության բարձրացմանը։ Մասնավորապես անհրաժեշտ է ուժեղացնել կոռուպցիոն հանցագործությունների կանխարգելման եւ բացահայտման ուղղությամբ իրականացվող գործիքակազմը, որն իրենից ենթադրում է ֆինանսական հոսքերի, գույքային շարժի եւ ապօրինի հարստացման ու շահերի բախման դեպքերի բացահայտման մեխանիզմների կատարելագործում, ինչպես նաեւ թվային եւ էլեկտրոնային հարթակների ավելի լայն կիրառում, տվյալների փոխկապակցման եւ ավտոմատացված վերահսկողության նպատակով, այդ թվում արհեստական բանականության գործիքակազմերի կիրառմամբ, ապահովել քրեական վարույթների ընթացքի նկատմամբ արդյունավետ վերահսկողություն եւ ողջամիտ ժամկետների պահպանում, բացառելով քննության ժամկետների անհիմն ձգձգումները։ Բարձրացնել նախաքննության որակը, գործընթացների հստակ դատավարական պլանավորման եւ պատասխանատվության մեխանիզմների կիրառման միջոցով։ Հատուկ ուշադրություն դարձնել քրեական վարույթներով ենթադրյալ հանցագործությունները ծնող պատճառներն ու պայմանները համակողմանի ուսումնասիրելու եւ համակարգային խնդիրները վերհանելու վրա, իսկ դրանց վերացման նպատակով պատկան պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններ ներկայացնել համապատասխան միջնորդագրեր։ Քրեական վարույթի շրջանակներում ապահովել օրենքով նախատեսված քրեադատավարական բոլոր միջոցների լիարժեք եւ հետեւողական կիրառումը, ենթադրյալ հանցագործության պատճառված վնասի ամբողջական եւ արդյունավետ վերականգնումը երաշխավորելու նպատակով։ Շարունակական դարձնել կադրային կարողությունների եւ մասնագիտական պատրաստվածության զարգացումը։ Վստահություն եմ հայտնում, որ ընթացիկ տարում ունենալու ենք առավել ցանկալի արդյունքներ եւ գրանցելու ենք առավել բարձր ցուցանիշներ։